էլ ասել այդ ջիգարը, սաղ այդ բարի մաղթանքներ, լրիվ էներգիան, լավ Էներգիան էներգիաները։ փոխանցում է մեզ։ Այո։ Մենք էլ դրանից ավելի շատ ենք ոգևորվում, երեխեք ջան։ Ու մեկ անգամ եւս ուզում եմ ասեմ ձեզ շնորհակալություն շատ-շատ ամեն ինչի համար, յուրաքանչյուր լավ խոսքի համար, յուրաքանչյուր այն բարեմաղթանքի համար, այն որ ասում եք, տա Աստված ձեր տան հարցն էլ դրա նման թեթև լինի, շնորհակալ ենք շատ-շատ, երեխեք ջան։ Եկել ենք երկրորդ շարք, հետևիցս խոսքով հետում ենք, որ արագությունը չկորցնեմ, հետևիցս լուզատալ ասում, այ աղբե գնանք, Այ, մեծ գնանք, ենք, ծռած ենք։ Ասա ոչինչ, մենք սենց ենք էս։ Մենք հանգիստ ենք գնում, ձեզ էլ խորհուրդ ենք տալի հանգիստ գնաք։ Հանգիստից լավը չկա։ Միշտ որ արագ եմ գնացել, այսօր մի քիչ շուտ ենք գնում, մի քիչ շուտ, որ նա գործեր կա։ Լավ է շուտ ենք գնում։ Դանդաղի մեջ ենք գնում, ես գիտեմ, Մեր որ հավեսով։ ինձանից արագ քշող չկա, դրա համար երկրորդ շարքը գել եմ անցել։ Հավեսով է։ Ոչ էլ այլու մեջ եմ նայում։ Վերջ։ Բա, Էդ էլ այդպես, ժողովուրդ ջան, տեսնենք ինչ ենք անում այսօր։ Այսօր ես պիտի գնամ։ Աշխատանքային է, ես Սերոժը աշխատանքային է, ես էլ պիտի գնամ սանիկներիս տուն։ Այսօր մենք աղջիկներով հավաքվում ենք Սավիկիս տանը։ Դե, այ, Սանա Գեորգին ու Համետը Սանահերը գնացին։ տանը չէ, տանը չի։ Մենք աղջիկներով հավաքվում ենք այնտեղ։ Դա բայց ասի, աղջիկ պարտի ենք անում։ Աղջիկ պարտի։ Չէ, հա։ Չէ, այդ աղջիկ պարտի, բայ։ Գործերով։ Հա։ Դուք էլ գործերով։ Սուրճ խմելու, մեկ էլ գործեր կա մի քիչ։ Բամբասելու։ Հա, դե բամբասելու մեզնից ենք բամբասում, էլի դու էլ տնաշենումից։ Տենց երեխեք ջան, զանգեցի աղբորս, ասի տենամ ոնց ա տեղ հասե։ Էն էլ ինձի Հաֆ այդտեղ դրեց, հա։ Տա, ադրեսից տեղը չդրեց, երևի ադրեսը զանգեր ավելի շուտ հեռախոսը կվերցեր։ Կարող է քնած լինեն, սուրպրայզ էին արել։ Հա, Թեմինին ասում եմ, հա, թե մերժիկ դու տան ոնց դիմավորեց, ոչ էր բանտացի, ասում է, չէ, մի քիչ։ Ջղայնացած Ներո, կլինի, հա։ Վերժիկ տոտ ջան, ես մեղք չունեմ։ Այդ քո աղջիկն ու քո փեսեն ու քո տղեն էին այտենց որոշել, Կազմակերպել։ կազմակերպել, որ իրանք ասել էին, որ վրոդի մենք ենք գալի։ Նենց որ հանկարծ ինձնից չնեղանաք, ժողովուրդ ջան։ Մենք մեղավոր չենք։ Մենք տունը նստած էինք ու մեզ ասացին, որ Հա, իա։ դեպք է գրանցվում։ Մեզ էլ զգուշացրեցին, դե չէի կարող արդեն ձեզ խաբար տայի, կներեք։ Ճիշտ ասեինք, էլի։ Հա։ Դրա համար, այ, ես էլի լացեցի։ Խարահել եմ ճանապարհից, արդեն հոգնեցի։ Հələ մեքենան չենք տար, այսօր պիտի ուզում էի տանել, էն էլ չհասցրեցին, ուզում էի տանեինք, մեջը կարգավորեն էլ էս։ Կարող է, այս թազա մատիտս ինձ ալերգիա տվեց։ Հնարավոր է։ Դզրտենք, էլի ծվծվոցը դրել է մեջը։ Մի ծվծվա։ Մի ծվծվա, դու Բռնեմ ծվծվում սա ես։ ծվծվիկներն անջատեմ։ Դու ծվծվում ես, ես էլ ներվայնանում եմ։ Կռվելով գնում գալիս ենք։ Ձաթի նախորդ վլոգը տեսած կտեսել եք արդեն։ Չեն տեսել։ Սաղ ճանապարհը խնդալով եթում ենք, գալիս ենք, որը ջղայնանում ենք, որը խնդում ենք, որը չենք իմանում, որը որից հետո յա։ Բայց շատ բան, բայց շատ խաբար բզիկ ավտո յա, բա։ Խաբար բզիկը ո՞րն է, չուխուրջ։ Հիմա ասում են, չես ես գծով եթում, ախպեր ջան, դու գնա այն կոմիկից։ Ասում են, դու ես գծով մենակ պիտի վազանց անես։ Չհասան։ Ասում են, ուշադիր չես ելել, ուշադիր չես քո ճանապարհին, մի հատ էլ ինչ էր գրեմ, ինչև է, չկա այն կոնել, ինչ, ելել եմ։ Ներող, ախպեր ջան, որ ուշադիր չենք ճանապարհին։ Հա, ասում է, բանը, գծի վրա ես ելնում, ինչ ես անում։ Գծի մոտիկ ես գնում։ Թող դու ինքը տանի, վայ, ներվայնացրեց արդեն։ Դե տար։ Դե տար, տանում ա քիփ, այն կողմի վրա ավելի շատ։ Ու բա որ այն կողմից մեքենան ծուռ ա գալի։ Չփախցել է։ Փախցրա։ Պինդ բռնում ա ռույլը, հա, ես այդպես պինդ իրան քաշում եմ այս կողմ։ Մեկ է որ ինքը դավադի տալ որ թողում, արդեն ավտոն անկախ իրանից փախնում է։ Փախնում է։ Ծամով ծամելն էլ չի կարելի, բայց Ոյ մամա, ջուրերից սկսենք հորել, ես չեմ հասկանում։ Ո՞վ էս ինչ ձուն ա եկել այսօր Հայաստան։ Մի քիչ ժամից ավելի քնել եմ, հա։ Անսովոր ա կյանք մոտդ։ Հայաստանից ձմեռը վերադարձավ։ Հա, նես ձուն ա եկել, նես ձուն ա եկել։ Ես էլ Գեորգին Համլետին ուզում ասեին, ինչ եք դեռ պալտոները կամ վերարկուները տանում։ Վայ, Համլետին կեսա ձուն կտենան, երանի իրանց։ Չնայած ոչ Համլետն ա սիրում, ոչ էլ Գեորգ։ Բայց Էջմիածին եկել ա։ Ես իմ։ Այդ չգիտեմ, երեխեք ջան։ Մի խոսքով, երեխեք ջան, հիմա անջատենք ու հետո կմիանամ, ցույց կտամ մեր աղջիկ փարթիին մի քիչ, Էմիլիս ցույց կտամ ու հետո Դե տեսնենք ոնց հարմար կլինի։ Հա։ Կհանդիպենք քիչ անց։ Երեխեք ջան, մենք հասանք մեր աշխատանքի վայրը մոտավորապես։ Հիմա իջնենք, մի փոքր գործ ունենք ստեղ, անենք, նորից շարունակենք մեր ճանապարհը։ Մեր ավտոն էլ ճիշտ էին ասում, երեխեք ջան, որ սև է, րոպեն մեկ ինքը լվանալ ա ուզում։ Տեսնենք։ Ինչ ա, ոնց ա։ Դեռ չեմ։ Տենց։ Չէ։ Նենց որ սենց գնամ, ոչ մրսեմ, ոչ էլ։ Գնանք տեսնենք ինչ ենք անում, որ հետո Սերյոժին ինձ տանի մեր սանիկների տուն ու ինքը գնա աշխատանքի։ Չէ՞ կյանք։ Հա։ Ինձ տանես թողես մեր սանիկների տանը ու գնաս աշխատանքի։ Ոստիկանները որ հարցնեն, բա թողեին կանասնենք իրանց տեղը։ Դե գազմա, այդ միլիցիաներների տեղը կանգնեմ, ասեմ կարամ ձեր զայրադշնիկից օգտվեմ։ Եվրոպայ ամեն ինչ է կարելի։ Չես դե ոստիկանների սարին ճանաչում ենք գործի բնույթով։ Գործի բնույթով բոլորին ճանաչում ենք, բոլորի հետ լավ քիփ ենք, այնպես որ Կարող ասեմ գյուղապետարանին ա ու իրա ֆուտբոլի խանութը, Յուգոնը։ Նայեք, երեխեք ջան։ Այս էստեղ Տղես։ Գյուղի ֆուտբոլի կամանդի խանութն է, Այսինքն որ գան իրանց, ինչ եմ ասում, բալեշիկները ստեղից առևտուր Իրանց անեն։ Իրանց համազգեստները ստեղ վաճառում են, գնդակ լինի, մի խոսքով ամեն ինչ, որ կարենան գան, եթե ուզում են այդ թիմից ինչ-որ բան ձեռք բերեն, կարենան գան ստեղից առնեն։ Էս էլ Մարիա Խելեսի։ Անցանք կամ։ Ինչ է ջարդում։ Այսօր մենք սա վազելու վրա ենք։ Երեխեք ջան։ Հասանք տեղ։ Ես հիմա անջատեմ, կմիանամ քիչ անց։ Հիմա ես առանձնացա Սերոժից, երեխեք ջան։ Ես գնամ մի հատ մեր Կառուշի մոտ, տեսնեմ ստեղ աստեղ չի։ Մի հատ մտնենք բարևներ Կառուշին ու հետո ընկնենք ճանապարհ։ Էլի գործեր ունենք անելու։ Վերջացնենք ստեղ ու գնանք։ Que ya estoy aparcado. Մորքուները ջղայն ասած էին ինչ որ շատ։ Տեսնենք Կառուշը ստեղ է, թե ստեղ չի։ Էս էլ Կառուշը ու իրա համեղներով, համեղություններով, հələ մի հատ նայեք երեխեք ջան։ Այ այսպես։ Տեսաք, ձենը շատ է ուղղակի սառնարանների։ Այդպես, հիմա գնանք, տեսնենք մեր Կարուշ մուզիկա անջատում եմ։ Ուր անջատի, տիա ջան։ Привет։ Հեչ։ Ամառ է, ամառ։ Լուրիվ։ Եկանք համան, հա։ Եկանք գործերով, կյան ջան։ Ասի մա Սերոժա։ Հա, դե բան ենք անում հիմա, այդ գործերով ենք, հիմա մտնենք, տեսնենք ինչ կա, ինչ չկա։ Հա, ինչ կա։ Հա, երեխեք ջան, լավ, սպասեք, մի հատ է գնամ նկարեմ, որ հետո անջատեմ։ Հա, անջատեմ, որ մի քիչ Կարուշ հետ զրույց անեմ ու նոր։ Ահա։ Այ, այսպես։ Տեսաք։ Սիրունություն, համեղություն։ Դե լավ, երեխեք ջան, հիմա անջատեմ, կմիանամ քիչ անց։ Երեխեք ջան, ես Կարուշիկից մոտիկից հելա, Սերոժն եկավ միացավ ինձ, ու հիմա ուր ենք գնում մռութ։ Գնանք միտեղ հաց ուտենք, մտանք գործի։ Այ, հաց ուտելու եք եթ։ Հայ ենք, հայ ենք, բայց սոված ենք, երեխեք ջան։ Գնացինք։ Բայց այս անգամ դու ես պատիվ տալի ինգեր։ Արա, մի անգամ էլ էի ես տվել, ամոթ ա, կիմանան ինչքան սոկոյամս են գալի, ես եմ պատիվ տալի։ Ո՞ր մի անգամն ես դու պատիվ տվել։ Էն մի անգամ որ գնացինք Բարբակոյան, հիշում ես։ Բայց դու տվեցի՞ր։ Հա։ Ասում հա։ Չի ամաչում։ Ասինք, բայց խո չթողեցինք որ դու փակվեի։ Հա, բայց կամերայի մեջ չի երևում, կյանք որ դու չես թողել։ Դու սա գալի վրա ամեն անգամ։ Հա, հիմա որ ասես, հա, անգեր, հարց չկա, բան ես, Հարց չկա, կյանքս։ Ախ, ես վախեցող աղջիկ եմ։ Հա, մի անգամից էդի ասա, ինչ ես էլ։ Ես կոմեն կոմեթեմ, ես շատ եմ անում։ Խի հոկտեմբերանցիք վախցող են այ տղա։ Խի հոկտեմբերանցիք վախցող են այ տղա։ Բա երևանցի կարող է գիտես։ Հա, բա ինչ են։ Կամ սևանցի սերունդը։ Սևանցի սերունդը։ Հա, պապերը Սևանից են։ Լողորթներ են, լողորթներ։ Մի խոսքով գնացինք հաց ուտելու, երեխեք ջան։ Սա մեր գյուղապետարանը։ Սա էլ մեր գյուղապետարանը, մեր գյուղի գյուղապետարանի հայաթը, այ այսպես։ Ահա։ Ու այ այսպես, Սերգո, գնացինք։ Всё։ Անեն շոկ, հա, որ պետք չեկավ անգամ վեր հագնելու։ Սերոժն էլ ասում էր կյանք կմը։ Բայց հիմա մենք ուր դե գնանք, որտեղ գնանք, որ լավ լինի։ Իջնենք Բարվակոյան, Իջնենք Բարվակոյան։ Այնտեղ արագի մեջ մեր ապերը մեր հարցերը կլուծի, թե եթանք այնտեղ։ Որտեղ կյանք։ Չէ, որ մենք մյուս տեղը։ Կել է։ Հա։ Ես դու գիտես։ Ես ինչ գիտեմ։ Ես չգիտեմ, դու ես պատիվ տվողը։ Հա, դե որ տենց, հա։ Ուրեմն արի գնանք Բարբակոա։ Հա։ Այնտեղ որ դուրսը նստենք, համ էլ հանգիստ նկարենք։ Դուրսը նստենք։ Հա, արի դա շոկ է։ Հա։ Խով է, ապա խով է։ Համ պատիվ եմ տալի, համ իդեան եմ տալի։ Արա լավ ասինք, հա։ Հա, չասինք։ Ոգևորվել ես պատիվ։ Էսի ով է։ Օվիկն է։ Ճանաչում եք։ Всё, գնացինք։ Երեխեք, այս կարմիր բառը տեսնում եք։ Այդ կարմիր տառերով։ Հենա նկարում եմ, Սերժ ջան։ Այդ կարմիր բառը, այնքան բեխեր բառը։ Սա վաղ այդտեղ վերցնում են ժողովուրդը, ռեմոնտ են անում, սարքում են, ուզում են օգտագործեն, էլի չեն օգտագործում, փակում են։ Դրա համար այդ բառի անունը դրել ենք բեխեր բառ։ Այդ ժամանակին լավ էլ աշխատել է, հա։ Ամենաառաջինն է էլ էդի։ Ինչ է։ Այս բառը։ Չէ։ Չէ։ Ոնց է այն ժամանակ, որ նոր մենք տեղափոխվանք ստեղ աշխատելու, էդի ցենտր աշխատում էր։ Այս բառը։ Հիմա էլի նորից փակա, նորից էլի տալիս են վարձով։ Գույները փոխեն, կարող է հետաքրքիր ինչ։ Դե փոխին էլի, կարմիր դրի։ Կարմիր կարի, սևի մեջ է շատ եմ անում։ Ու տենց երեխեք ջան։ Էս էլ ուրիշ բառ է։ Էս էլ ուրիշ բառ է։ Լակոմբա։ Էս էլ է խմելու համար է միայն։ Աշխատում ստեղ։ Ու հետևի ինքը հավեսին մեծ սիրուն տերաս ունի, ամառային բաթոթյա։ Արի էներգիայով քշել ինգեր, ինչ կլինի։ Ոչ մի No բան։ se puede cambiar modo. Հա։ Դու չես կարա փոխես էլեկտրականի վրա։ Չէ։ Որտեղ այնտեղ իր հաշվարկներով Էլեկտրականը քիչ է մնացել։ չի մնացել։ Դե վсё, դե մենք էլ գնացինք։ Վсё, երեխաներ ջան։ Որտեղ ամբողջ ճանապարհին էլեկտրականը քշեցինք, հոսանքը։ Ծախսեցինք հոսանքը ու հիմա գնանք բենզինով։ Կհանդիպ։ Կանգնում բառն ասեմ բան արեք, մտ հոսանք տվեք հələ։ Ձեր երկարացում շուրը անեք գցեք դուս։ Այ աման Աստված ջան, այստեղ այն որոշել է, որ եթա ցաղին ասի երկարացման շնորհ տվեք։ Հարց չկա։ 3 եվրո կտանք, հա։ Արի մենք մեր շնորհը մեր հետ մատանք, հա։ Հա? Կլինի տենց։ Դե մա թազա շնորհ առնենք։ Հա, մի քիչ կա։ Պատրաստի կար է, նոր մտել էինք, որ Վիկայի շորերն էինք առնում ընկերներ։ Հա։ Այդ Վիկայի շորեր առնելու տեղը, էսի ավեր բանա, աշխատում։ Այդտեղ կար։ Մենք էլ առանք բերինք, սարքինք, էդի պատրաստի սարքած կար։ Որ հանկարծակի բան չլինի, դուռները չկա, եթե թազանք առնում։ Էս ինչ են ասում, ախպեր, դե քայլ եք շուտ անցեք։ Ոչ էլ էս կողմ են նայում, հա, այս ժողովուրդը, հա։ Նայեք։ Կիմանաս թե իրանք անցումով են անցնում, ճանապարհը իրանցն է, բայց իրանցը չի։ Այդպես երեխեք ջան, մենք հասնում ենք արդեն մեր հաց ուտելու տեղը։ Դուք էկրանին։ Էկրանին։ Հա։ Սա։ Տեսա։ Հա, բաց է։ Էս է, նայեք, երեխեք։ Բացը, բաց է, Երեխեք ջան։ Այ այստեղ ենք ուզում գանք։ Ոնց թե տենան ինչ կա, ոնց կա։ Որ մի քիչ։ Ստեղից է մուտքը։ Հա։ Գնացինք։ Մորքով քեզ չգցես տակայից անիվը։ Խնդրում ենք։ Ոչ, լավ է, այս պարկինգը, դասի, Դասի ժամը, կյանք։ Երեխեքին Հա։ դիվակալ են եթան, էս ավտոն լրի փոշու մեջ դու կորի։ Ավտոսեստենից փոշու մեջ էր, նկարս, գնա։ Դպրոցից երեխեքին եկալելու ժամն է, դրա համար լիքն են մեքենաները։ Դրա համար մեքենաները շատ-շատ են։ Քաշենք այս Մերսեդեսի կողմը կանգնում։ Ջան, մի հատ էլ հետևի պարկինգը։ Չնայած այն հետևի Էնի դասատուներինն է, կյանք։ Դե ասֆալտ է, դե կանգնեցնում։ Որ դե։ Այդ դասատուների պարկինգը։ Լավ։ Ինքը չի ասում, որ լավ։ Դրա համար սախային եթում է։ Բա պետք է ինքը ասի։ Այ տղա, մյուս անգամ եթե չէ։ Ունի ավտոն ընկեր։ 2G։ Եթե առաջ օրվանից ես տեսել եմ, Սերոս Դե ջան։ մեր հեռախոսը։ Եթե քոն ելներ կյանք, պետք է լիներ 4G։ Բայց մեջը գրած էր, որ բայց մեջը գրած էր, որ ինքը ինտերնետ ունի։ Է։ Ինձ ուշադրություն չեմ դարձել։ Մենք ընդհանրապես ժամանակ չունենք, որ մեր ավտոյի հարցերը կարենանք լուծենք, երեխեք ջան։ Որտեվ դուրս ես ուզում նստես։ Hola, guapo. ¿Cómo estás? ¿Todo bien? Bien, a por la nena al colegio. Muy bien. Venga. ¿Que estáis vacaciones o qué? Estamos liados, montando estantería, limpiando, colocando. Quería preguntar una cosa, de esa nevera, ¿qué estáis haciendo? ¿Tirando o qué? No, eso es que lo organiza la empresa. Tú dile interesado de esa nevera, si hay, a lo mejor pueden vender o algo así. Luego te digo algo. Sí que sale la nena. Երեխեք, եմ որ Hola, buenas. Եմ որ Սերոժն ասում էր վերքը վերցրա, է, որ դուրս ես նստելու, ուրեմն դա իմ վերքը վիճակը նայ։ Ինձ հագնեմ ավելի շատ քան թե որ հագնեմ։ Սերոժն էլ ասում է չի փակվել։ Հա։ Վերցրեց իր պորտմանը, նորից տարավ դնի մեքենայի մեջ, կա, որովհետև իմաստ չունի։ Ամեն ինչ անում ենք հեռախոսով։ Երեխեք, ինչ լավ եղանակ ա։ Այս եղանակին չես ուզում դաժե տուն մտնես։ Այ այտենց հավես եղանակ ա։ Նայեք, տատին եկավ, թոռին տանի։ Օպա։ Գնացինք։ Բայց մեզի նայեք, մենք կարճաթև, Այս մորքուրը մեր հետևի կուրտկեն մինչև վերջ ցեփը քաշած։ Las viejas van a otra tienda. Pero esas neveras son banco central de frío, no son autónomas. Autónoma, tú las que tienes son van como un frigorífico de casa. Van a la luz y ya está. Pero es lo que tenemos nosotros van con una central aposta. Ah, vale. Que no se pueden acoplar a no ser que tengas una central de frío. Ah, amigo. Yo le he dado el número de teléfono al chico que me llame, porque yo quiero cambiar de nevera. Всё. Սերժը իր սառնանի հարցերը Yo pensaba que ուզում էր լուծեր, էն էլ չլուծվավ։ Como tipo segunda mano. Ya, han ido, se han preparado para ir a otras tiendas. Խոսքով երեխեք ջան, մենք հասանք տեղ, հիմա մտնենք հաց ուտելու։ Բոլորը մտնում են այստեղ հաց ուտելու։ Մենք եկանք, նստեցինք, ինձ զգուշացրեցին, որ գան մեզի Որ գան մոտիկանան։ անեն, բան դե կդրեմ։ Այնտեղ բան է սա, Մեր խանութի կողքը մեծ խանութ կա, սնունդի, խալաձենիկներ են փոխում, ռեմոնտ են անում, օբշի խանութ է, մի շաբաթ է փակ է։ Ձկան խանութ է։ Կողքին է, ինչ ձկան, չէ, մեծ է։ Հա։ Տեսա խալաձենիկները հանել են, լավ էլ թազա խալաձենիկներ էր, ասի կարող է վերավաճառեն։ Երկրորդ ձև։ Համարը տվեցի մեն տղուն, հետո իր կոլեգաներ եկան, դե որ ռեմոնտ են անում, սա բանով աշխատողներով, տղամարդկանցով աշխատում են։ Նոր էլի տեսա այդ իրանց այդ բանին, պրառաբին, կարելի ասել, ղեկավարին, ասեց, որ չէ, տղա ջան, էդի Հույս չունենաս։ չեն կարա։ ¿Vais a hacer dos? Sí. ¿Dos personas? Նենց որ հույս չունենաս, տղա ջան, քեզի սառնարան տղոց չկա, հա։ Չէ, ասացին, էդի ուրիշ ձև աշխատում, դժվար ասեց, բայց բոլոր դեպքում ասեց 10 7 մետրանոց, ասեց, էդի ամենա բանը առանձին մատորը, առանձին սա պետք է դեղ տեղ ունենա, թե մեր տեղ։ A ver qué puedo poner. El qué guapo, bebé, una cerveza sin alcohol. Y una Coca-Cola cero azúcar. Cero y cerveza sin alcohol. ¿Eh? Cerveza sin alcohol. Y que digamos que queremos comer directamente una ensalada. ¿Qué ensalada tenemos? Tenemos tomate con ventresca o ensalada de la casa. No, mejor tomate con ventresca. Sí, una ensalada de eso. ¿Y qué hay de algunas raciones para Raciones los que dos? tenéis. Pues hay pulpo rebozado, calamares, Chipirones, chipirones y patatas, ¿no? Media de bravas y media de chipirones y la ensalada o el tomate. Y un poquito de patatas también. ¿Patatas bravas? Media ración. ¿Chipirones los queremos rebozados o a la plancha? Rebozada. Rebozados. ¿Y me habéis dicho la ensalada o el tomate? Sí, Ventresca. El tomate con ventresca. Tomate con ventresca, sí. Ուշադիր լսում եմ, որ տենա, որտեղ չէր գրում, մտքի մեջ էր պահում, հիշողության մեջ էր պահում, ասի լավ էլ տենա մինչև վերջա, Մինչև վերջ կարում ջոգել է ինչ ենք ուզում, թե չէ։ Էդ էլ այդպես, հիմա տեսնենք ինչ է, դե ինձ խալաձենիկներ ա պետք, որ պիտի փոխեմ խալաձենիկները խանութի։ Դրա համար տեսել էի, ասի հետաքրքրվենք, տենանք ինչ ենք անում, ոնց ենք անում։ Բոլոր դեպքերում ես թոփ թազեն եմ ուզում, որովհետև այդ հներս ուզում եմ փոխեմ, այդ հների պատճառով արդեն երևի Լիքը թոփ գումար ենք թազա, կորցնում։ թոփ թազա խալաձենիկի գումար կորցրեցին, մենակ սարքելով։ Հա բա, ամեն անգամ մի փոքր բան փչանում ա երեխեք, Այն մի անգամ Հայաստանն էինք, ռադիատորներ վառվել, եկել էին փոխել էին։ Այդ մի փոքր բանը փոխելու համար Հայաստանի, կարելի ասել, մի հատ սառնանի գնին Չէ, փող ես տենց տանում։ չէ, տենց Չէ, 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 բայց դե ավել հա։ Հա, դե 200, 300 Մի հատ եվրո չէ, հա։ ամեն անգամ սարքելու դե։ Մեն խալաձենիկը 4000, 5000 եվրո է թազեն ընկել։ Հայաստանի սառնարան է գնեմ ասում։ Դե ինչ գիտես Հայաստանում այդ գինը չի։ Հա, երեխեք, մոռացել եմ, է։ Այսօր առավոտը քնած էի, մեկ էլ մեր վլոգներում տեսած կլինեք, մեր ամենանոր որ սկսել էինք մեր վլոգը վարել, մենք սեփական տուն էինք վերցնում իր բասեյնը։ Ունենք, չէ՞, դե այդ վլոգը։ Հա, մի երկու անգամ ունենք, Վիկայի ծնունդն ենք։ Վիկայի ծնունդը, մի խոսքով, այդ տան տերը գրել ա ինձ WhatsApp-ով, զարմացա, թե խի ա գրել, ինչ ա եղել, բա ինչ կլինի, մի բան խնդրեմ, կարաս ասես, ասում եմ, ասա, ասում ա, տղես գնում ա ձեր երկիր, Հայաստան, հանգստանալու, տուրիստ։ Գնացել ենք ստեղ բանկում, մենք ձեր փողերից ենք ուզել, որ երեխեն հետը տանի, ասում է, ահա որ տոկոսներ ու բան են վերցրել, որ փոխեն եվրո տան, դրան վերցնեն։ Մի խորհուրդ կարաս տաս, ասի Պիլար ջան, տղուդ ասում ես, գնում է Հայաստան, առանց ոչ մի բան փոխելու, առանց ոչ մի բան անելու։ Թող գնա Հայաստան, ասի այնտեղ բոլոր տեղերը, ասի օդանավակայանից սկսած, այն բոլոր խանութներից ու բաներից վերջացրած, բոլոր տեղերում չենջը կա, կարա փոխի, չհաշված իրա տարխետով էլ ստեղի կարա առևտուր անի։ Հենց որ երեխեք ջան, մեր մոտից էլ են արդեն գնում Հայաստան։ Դե շուտ շատ շուտ բանից Հա, բայց մեր գյուղի չէին գնացել։ Մեր գյուղից նոր ենք իմանում, եկի մեզի ասում են, Կներեք, բայց երեխեք ջան։ ես այն երևի 8 տարի առաջ, 8-9 տարի առաջ խանութում տատիկներ եկան, ասին մեզի թոշակառուներին, ստեղ թոշակառուներ ունեն, զեղչեր են անում, տես Հա, տարին կոլեկտիվ երկու անգամ։ տանում են տարբեր երկրներ, ասում եմ, մեզի առաջարկել էին, որ գնանք Հայաստան, բայց ես ու ամուսինս չենք կարող գնանք, որովհետև ինքնաթիռ չենք կարող նստենք։ Դրա համար չենք վերցրել, բայց ասում եմ, մեր կոլեկտիվը գնացել է։ Բա։ Հայաստանում են, տատիկ պապիկները գալիս են Հայաստան, հանգստանում են մի շաբաթով, ցկցկում հետ են հետը։ Նենց Էդի որ էդի 8 տարի էդի առաջ։ 8 տարի առաջ։ Նենց որ երեխեք ջան, արդեն մեր Հայաստան Chipirones no tendría, tendría que ser calamar, calamar nacional, que es muy parecido. Vale. ¿Media de calamares? ¿Eh? ¿Media de calamares? Sí. ¿No? Ուզում ես calamar, ստեղ Es muy բան։ parecido. Muy ¿Quieres, parecido. entonces quieres que hacen un poquito de barbacoa? Una parrillada. Sí. Parrillada para los dos. Sí. Vale. Pero morcilla no, por favor. Le quitamos la morcilla. Sí, morcilla no quiero. Vale. Y si me puedes dejar un vaso, mejor vaso. Բաժակ լցենք, բայց մի կում անեմ, որտեղ ծարավ եմ։ Որտեղ ծարավ եմ։ Vale. Gracias. Que aproveche, ¿eh? Gracias. Ես էլ մեր սիրած ծուկիկը որ եկավ։ Մեր սիրած սալատ երեխեք ջան։ Իրանից ոչ մի բան չի ներկայացնում, բայց այդ յուղը, բանը, բայց ինքը շատ ձկան համով է։ Յուղը լցվում է վրեն։ Հետո հատուկ պամիդոր է օգտագործում, ամեն պամիդոր չի։ Իմ գարեջուրն էլ առանց ալկոհոլի է։ Всё։ Չունես կարա խմել, որտեվ ասա 8 ժամ մնում եմ խանութում։ Ավելի հավեսով գործ կանեի։ Всё, երեխեք ջան։ Մեզ բարախոժը Ասացի բերեմ հաց ուտենք։ Հետո չասի որ սոված ես ման տալ ինձ։ Հետո հաստատ ինքը փողը չի տալ, հեսա փողը տալուց կնկարեմ որ դենա։ Կոնքը սախր դու ե՞րբ ես թողում որ ես տամ որ։ Չէ, երեկ Մադիդի զանգել էր, ասում էր, երկու հատ բլուզկա եմ տեսել, եկալ եմ։ Փողը չես տվել։ Հա։ Ես հիմա հետ տամ այդ բլուզկի փողը։ Չէ, բայց էդ եմ ասում, դու հետս չէիր, դրա համար ես ախայն իմ փողը վերցրի, բայց որ դու հետս ես ելնում, ես ուզում եմ ինչ-որ մի բանի փողը ես տամ, չի թողում, ինքն ա տալու։ Դրա համար Այս որ պամիդորի ջերմոցի համար կա, ոնց որ ջերմոցի պամիդոր ելնի։ Դրա համար որ մենակ եմ լինում, ես ավելի լավ առևտուր եմ անում, երեխեք ջան, սեղան երկու հատ ալ կան։ Բայց շատ սիրուն էր բլուզկը, ես շատ հավանեցի։ Ուրիշ գույն էլ կար, սև էլ կար, բայց սև չվերցրեցի, որովհետև դու սև չես հագնում։ Սև ինչքան ունենք հերիք է։ Չունենք, դա։ Adidas, спортивный блузка, на. Հա, տղերքով գործ են արել։ Հա, եկել են պերերիվ։ Այն տղեն անցավ նոր, որ մի քիչ առաջ խոսում էինք հետը։ Դպրոցում ասեց, եթե երեխես եկալ եմ։ Կոլեկտիվն է ստեղ հաց են։ Քրիստինեի մոտից լավ չի աշխատում, անդադ անջատվում է, երևի տաքանում է, դրանից է։ Անջատվում, հա, տաքացել է, անջատվում է։ Խոսքներս էլ կիսատ ա մնում։ Ինչ որ այա, լավ, կհանդիպենք ընթացքում, ժողովուրդ ջան։ Մի քիչ սալատ ուտենք, հետո կտեսնենք ինչ ա։ Հələ սուպրեն սեղան են նայում, ժողովուրդ։ Բայց ասին մորսյան մի բեր։ Ասենք, է։ Այդ արունով պատրաստված նրբ եշիկ կա, արուն է, երեխեք։ Ասացին դրանից չդնեք, որովհետև չենք ուտում, չենք սիրում։ Արունը խտացնում են ու սարքում են սենց, բայց մենք չենք սիրում, երեխեք ջան, որ ճիշտն ասենք։ Այո։ Ասել էին էլ չդնեք, բայց երևի մոռացել են, դրել են։ Էդ էլ է տենց, Գրիշ ջան։ Ասինք ցույց տանք ինչ ենք էլի պատվիրել, ժողովուրդ ջան։ Դեզի համբերություն մեզ էլ բարա։ Որ սովածանք թափով։ Որովհետև որ հանկարծակի ուտելու վերաբերվող վլոգներ եմ նայում, այդ պահի որ ուտում է, սարքում են, քիչ ա մնում լնում են դες կուխնյան ու դուրս չգաս։ Հենց այդպես վլոգներ ա նայում Սերոժը, հելնում է ասում ինձ համ։ Էս լավ չի գիշերով նայելը։ Մտնում է խոհանոցու։ Երեկ հովը ինքս էլ էին խորովածը։ Նայում ես, գիշերվա ժամը 1-ն է։ Հա, մենք գիշերն ենք նայում, մեկ է Սերոժը սենց ամ, լավ չի, էսի, լավ չի։ Քնած էի, աչքերս բացեցի, տենամ Քրիստեն նայում է, ու հենց այդ մոմենտին խորովածը սենց պահել է համոն այդ խորովածի վրա բան, ախորժակս քաշեց, բայց ինչ արած, այդ ժամին հալ չենք ուտելու։ Ոնց տեսանք, տենց էլ անցավ։ Ես էլ երեխեք ջան, յուղ եմ թափել վրես։ Տենց։ Դե լավ, անջատեմ, հաց ուտենք։ Գնամ սանիկներիս տուն, հա, սանամորս ասեմ, մի հատ բլուզկա տա։ Այո։ Մենք հելանք։ Մենք հելանք։ Քրիստը վիդեոն ա նայում, խնդում, հա։ Խմած չի, Coca-Cola է խմել, թե մարդ Coca-Cola-ից հարբում է։ Երեխեք, ախր օբատնին ա, որ Սերոժը որ ասում է հիմա որ վլոգը վիդեոն նայում եք, դուք կտեսնեք, որ հիմա չեն նայում, արդեն նայել պրծել են։ Արդեն շուտանից նայել պրծել եք։ Սերոժին ասում եմ, Սերոժն ասում է, «Տենաս, այս Ֆաբրիսը ոնց ենք սրբելու այս ճպղված մոծակներից», ես էլ սենց դույզս երկարացնում եմ, ասում եմ, «Վայ, բայց իսկական է, չոտքերը չկա, Սերոժ»։ Սերոժն ասում է, «Պահկված է Ֆաբրիսի տակ»։ Դրա համար եմ ծիծաղում, երեխեք ջան, չիմանաք էլ ուրիշ բան կա։ Հաստատ հոկտեմբերյան չէր գնացել։ Հա։ Այդ պահին։ Այդ պահին հոկտեմբերյան հələ չեմ հասցրել, հա։ Նենց որ։ Ոչ, ինչքան կերանք։ Հիմա գնանք, աշխատենք, մարսենք։ Հիմա գնանք։ Չնայած բոլոր դեպքերում աշխատի։ Այ, չտվեցինք ոնց են փակվում ընկեր։ Հեսա կիմանան էլի դու տվեցիր փողը։ Չէ, երեխեք ջան, արդար ա։ Ես մի կոպեկ չեմ տվել։ Դաժե ես դուրսն եմ սպասել, ինքը ներսը փակվել ա։ Ես դուրսը վլոգս էի նայում, որ նոր էին գցել։ Դրա համար ծիծաղում էի, Սերոժը եկավ, ասում է, «Ինչ ա ելել, եղած ծիծաղում քեզ»։ Քեզ ասում եմ, կյանք սենց, որ չոտքերը չէին գտնում։ Հիմա նայեք, ես ձեզ ցույց տամ, երեխեք ջան։ Նայեք, էս հետևն ա, որ չոտքերը չի երևում։ Ու հիմա գնանք, մի արա, ու հիմա գնանք դեմը նայեք, որ նայեք, ստեղից երևում ա մի քիչ չոտքերը, բայց այն ներսից, որ դուք նստած ես, вообще չի երևում։ Դրա համար ասում էի, Սերոժ ջան, ուր ա։ Հա, բայց կներեք։ Չի կտրվում ձենը։ Կյանքուլ, նստեմ։ Ոնց նստեմ։ Թողում ես նստեմ։ Իա։ Դե դու որ բան սկսա դու հարցնել այն գլխավար։ Այ, օպա, ոտերներս թափահարենք ու նստենք։ Շատ միջոց։ Ես կտա տանենք ֆիլոսոֆ, ասենք շկումար։ Հա։ Ինչ կլինի որ։ Չէ, բայց Ոչինչ, բայց մենք աշխատանքից ուշացանք։ Հա, դրա համար ինձ թափով թողում ես դուռի մի կենց տանը։ Ու դու Ասեմ, մի րոպե ուշացանք։ Դու պատկերացա մինչև տանը եմ իջացնեմ։ Ուղիղ ա, մի էլ արդեն, Սերոժ։ Համլետի նման ա, կցածրացնես, դանդաղացնես ընթացքը, ես կիջնեմ։ Քեզ գցես, չէ՞։ Երեկ այդ բան էր αերոպորտում։ Բանը, Գևորն ասում է, Ապեր ասում է կլինի որ դուք իջնեք։ Հա։ Իջացնենք իրանց ու մենք եթանք։ Ասաց, «Ա, տամ կարող է պիտի դանդաղացնենք, մենք մնդուս մեզի գցենք»։ Մենք ընդուս բան կանենք, դու դանդաղացրել, մենք իջնենք։ Աղբերս խասյաթ ունի, կատակ անում շատ երեխեք։ Մորքրիս աղջկան շատ շուտ ասել էր, հենց կհասնենք, կտեսնես, դանդաղացնում եմ ավտոյի ընթացքը, դուռը կբացես, կիջնես, որ էլ չկայնեմ, ժամանակ չկորցնեմ, հասնում են Դե, որտեղ որ իջնի, Կալցեվա, դանդաղացնում Կալցավոյ են ասում, հա, մի խոսքով, հասնում ենք այդ Կալցավոյ, հասնում այդ Կալցավոյին, դանդաղացնում ա, դե որ պիտի Կալցավոն ֆռա, գնա, մորքրիս աղջիկը իմանում ա, թե աղբերս, հա, աղբերս դանդաղացրել ա, որ իջնի։ Դուռը բացում ա, որ իջնի։ Ու մոռացած ա լինում աղբերս, թե ինչ ա ասած լինում, դուռը բացում ա, որ իջնի, ասում ա, «Ո՞ւր», ասում ա, «Բա դու չասիր կդանդաղացնեմ, դու կիջնես»։ Հիմի իմն ա, Սերո ջան, հասին դե դանդաղացրել, ես կիջնեմ։ Կներեք, երեխեք ջան։ Դա էլ թազա վիրուս է, կոկորդի տես։ Հա, երկու բերան խոսում եմ։ Կոկորդը լցում են, բանը։ Պապիրս որ մից որ առնում եմ, Ինքն էլ ա գնացի, դե։ Տեսամ, ասաց, «Ես երեխես եմ, պստի երեխա են»։ Ոյ, Երեխան պուճուն ոնց էլ ա։ ասեց, «Վայ, բանա»։ Ասում, Էդ լավ չի, որ պուճուն էլ ա վիրուս վերցրել։ Տեսա՞ք, ինչ սիրուն ծաղկել ա ծառը։ «Մենք ոնց ենք քշում»։ Նանուից լավն էլ է դա, որ միանգամից այս ձեռքի շարժումով կարողանում ես վայրկյանական քո ուզած դե բանը ցույց տաս։ Էն էլ է կարող ֆրցնել։ Դե էնի մինչև կնոպկեն սխմում էինք ինքը։ Կնոպկա է, էսից, էդ էլ էր, էլի սենց քարացել է, սենց ֆրցնած անգերջան։ Նանուն որ զում չունի, էդի լավ չի։ Միակ վատ բանը զումն ա։ Նոր չկա։ Այստեղ կարող ենք նստենք դուրս եկել։ Հա, հետա, փաստորեն դուրս էլ էի սեղան դրել, բայց ոչինչ, հաջորդ անգամ էլ ստեղ կգանք։ Ես իմ նանուն իմ հետ տանում եմ կյանք։ Տար, բայց ես մարդը որ գլուխը տնկած եկավ վրես։ Այստեղ փողոցները շատ նեղ ա, երկու ավտոյից ավել չի տեղավորվում։ Նամանավանդ եթե Քան մի երկու- կողմում ավտոյա կանգնած լինում, всё։ Всё։ Էլ հակառակ կողմի ավտոն չի կարա գա։ Ու այն հակառակ կողմի վրա են լիքը կանգնած, իմ ճանապարհն ազատ ա, ես պիտի այդ համոմում ինքն ինձ իջի, բայց չէ, գլուխը տնկած գալիս են։ Ու էդի երեխեք, ասեմ ձեզ, հիմնականում անում են տարիքով մարդիկ։ Հետո էլ ասում են ջահելները լավ չեն քշում, ջահելները լավ չեն քշում։ Բայց սուտ ա, ջահելներն ավելի կարգ ու կանոնով են քշում, քան թե տարիքով մարդիկ։ Դե տարիքով 70-անց մարդիկ կան, որ Դե եղերքին են նստում։ Դե հիմա նորմալ ա տարիքով մարդ ա, որ ուշադիր լինի։ Թե չէ։ Հա, դե Ես շատ ոնց կամ ոնց հասնեմ, լավ կամ ոնց հասնեմ, դե Ոնց կուզես կյանք, դու գիտես։ Всё, Սերոժը դանդաղացրեց, որ ես իջնեմ։ Բայց ձաձա ջան, չես տենում, որ մենք Ինքն էլ թեքվում ա, անգեր, չթեքվի։ Ոչմ գնացինք։ Ոչմ գնացինք։ Մենք Այո։ Ես ինչ իմանամ, որ մի քանի արգանի էի ուզում։ Բաճի։ Հեռախոսս տեսար, էլի ինգնելու էր, Սերոժ։ Ես ինչ իմանամ, որ ուշադիր չեմ։ Всё, երեխեք ջան։ Ես հասան։ Ես թռամ ուշ արտեմ։ Հաջող։ Եթե դու մարդ չունես, հանգի կամ Իմ Էմիլիս արդեն դուռը բացում ա։ Ջան։ Բարև։ Դե բացի։ Համբերի մի նայ, ջարդում ա երեխեք սամոք։ Համբերի մաման գա բացի, Էմիլի։ Հնարի գրկեմ։ Էս ինչ է շորերը տանես։ Հա։ Մադրինայի սիրուններն են։ Հա։ Ուր է մաման։ Կոսինան, հա։ Привет, մամի։ Привет, մամ։ Մաման, էս ինչ հոտեր ակցեմ։ Իմանայի հաց չէի ուտի։ Լավ ասի, չէ, երեխեք ջան։ Իմանայի հա, ես գիտեի, որ կտաս, կյանք։ Ջան, հե, ուրա, հնասա դենա։ Է, բայց եկել եմ, որ ինձ մի հատ բլուզկա տաս։ Մի հատ բլուզկա տաս, բլուզկես փոխեմ։ Մի քիչ որ լելոտ եմ, երեխեք ջան։ Ջանա, տորթ հա թխե։ Դու ես թխե։ Չէ, մտել մեջ է։ Հա, աղջի, դա ցույց տալի ձեռը։ Այնա, որտեղ բանը։ Ես էլ գիտեմ շոկաշ դրա համար է շորերը հանել։ Բա շոկա, որ բան է, բան է։ Հա։ Դե լավ, դե։ Դե մադրինան անջատի, հա։ Չանջատեմ, աղջինա, ասում է մի անջատի։ Դե հիմա ասա տենամ ինչ անեմ, Ռեմիկ ջան, դու ասում ես անջատի, աղջիկդ ասում է մի անջատի։ Էդան զարմ ենք։ Հա, Էմիլի։ Էդան զալ ես ու դու։ Հա, դե համբերի մի հատ անջատի մադրինան։ Ջան, սպասի անջատեմ, հա, կյանք։ Երեխեք ջան, ես եկամ արդեն Ռիմիցս բլուզկա վերցրեցի, շորս փոխեցի, որովհետև տեսել եք, որ լելոտ էի։ Մոմենտ մրսեցի, հիմա ես ու Ռիմիկս մի հատ սրճենք։ Մի հատ մենք սրճենք հավեսով, գլխներիս ցավերն անցնի, որ սպասենք մեր աղջիկներին գան, որ մի հատ էլ իրանց հետ սրճենք։ Էս գիժոս էլ ըստե գազանություն անեմ։ Հա, ասում եմ, էտա սանամերս, որ ասում էի, ժողովուրդ ջան, էդան բլուզկա տա ինձ, արդեն տվել ա, փոխվել եմ։ Նախապես ասել էի։ Հա, բա, նախապես ասել էի, էդան պրեմիս ասեմ, մի հատ բլուզկա տուր փոխվեմ։ Հիմա էլ սրճենք, հա, ասեցի, հիմա էլ սրճենք, մինչև մեր աղջիկները միանան մեզ, երեխեք ջան, որ մի հատ էլ իրանց հետ սրճենք։ Դե մեզ բարի ժամանց։ Պրիվետ իմ աղջիկ։ Դե մեկ չէ, մեկը մեկը սիրուն են, արա, մեկը մեկը սիրուն։ Ասա ում սանիկներն են, որ։ Բայց չէ, գնացինք երեխեք ջան։ Անգել ջան։ Էտուր, էտուր, ուր ես էթեմ։ Շու, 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 բելը որ էտան։ Դե գնացինք, լավ, բարի գիշերներ։ Muchas gracias, muchas gracias. Ese palito también para mí. Արի, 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 բեսոտամ գնացի։ Դե գնացինք, բաժը բանս։ No, no quiero, ni quiero ni tengo. Ya está. Ես եկամ, կոֆե խմեցին, իրանց էլ եկալամ ու գնում ենք։ Այսենց։ Արի դուռը փակի, մենք էլ եթանք։ Բացած։ Всё, կհանդիպենք, կհանդիպենք տանը երևի։